Մի հատ եղբոր համար տեսիլք են տենում, ասում է. «Պավել եղբայր, տեսա մի եղբոր, այնց էին տանջում, գլխին խփում էին, կողքին, լրիվ արյունով շաղախված էր, բայց այդ եղբայրը գոռում էր. «Հիսուս սեր ա»։ Այդ տանջանքի մեջ գոռում էր. «Հիսուս սեր ա», եւ սիրում էր իրան խաչողներին։ Աստծու սերը ով չի ճանաչում, նա երկինք չի գնա։ Հենվեք այդ սիրո վրա, ճանաչեք այդ սերը, որ երկինք գնաք։ Եթե դու Աստծու սիրուն չեք հավատում, չեք ուզում դա հավատալ ու ճանաչել, դուք հոգևոր ճանապարհ չեք կարող անցնի։ Ինչպիսի անապատ ուզում ա լինի, ինչպիսի ողբեր ուզում ա լինի, ինչպիսի գերություն ուզում ա լինի, հույս կա անապատից դուրս գալ, որտեւ այդ անապատում ինչքան խորն էլ լինի մեղքի անապատը, ինչքան սարսափելի լինի մեղքի անապատը, ամենացածր տեղը կայնած է Հիսուսը, որ գրկի քեզ։ Դու չես պատկերացնի նրա սերը ինչքան մեծ է։ Եղբայրներ, քույրեր, մարդու մասին, քո մասին ոչ մեկ այդքան չի մտածում, դու էլ այդքան չես մտածում քո մասին, ինչքան ինքն է մտածում։ Մեզ երկինք տանելու է սերը։ Անենց ապրեք, անենց սեր ապրեք, որ գնաք երկինք։